Ինչ եմ ուզում ասեմ, ավարտեմ, կա
կարճացնեմ, որ չպետք է մենք շեղվենք նման բաներից, եւ եթե միջազգային ժողովը այդու հանդերձ բավերացնի դա, վաղը կհայտնվեն Դանիել Յոհանեսի նման գործիչները, որոնք կհրապարակեն ստատիստիկա, որ Հայաստանում այսինչ թվականի, այսինչ ամսվա տարածքում մենք արձանագրել ենք այ այսքան, օրինակ ընտանեկան բռնության դեպքեր, այայայ, աղմուկ, աղաղակ, անմիջապես, եթե պետք լինի Հայաստանի վրա ինչ որ այլ հարցով ճնշում գործադրեն, դեն ստատիստիկա կսկսեն հրապարակել, ու հանկարծակի մենք կտեսնենք ինչ որ հաշվետվություններ, ինչ որ հիմնարկություններ, նա չգիտեմ Transparency International, ինչ որ նման կառույցների, որտեղ Հայաստանին որակավորեն որպես բռնության դեմ պայքար չտանող երկիր, ու կսկսեն դի դրոշակ կդարձնեն, մի ոտը չկասկածեք, որ Ադրբեջանը առաջինը դա դրոշակ կդարձնի, որովհետև Ադրբեջանում մենք գիտենք, որ դա բռնապետությունն է, բայց քանի որ իրենց մոտ տրանսսեքսուալներ և տրանսվեստիտները կարող են հանգիստ փողոցով քայլել, իրանք դա ամեն անգամ իրանք այդ վիդեոները, նկարները դեմ են տալի, ասում են, նա մեր մոտ ժողովրդավարություն է, մեր մոտ սավազակ է, դա չէ, նո, դուք մեզ հանգած ոչինչ չասեք։ Այ Հայաստանում նտեսեք ինչ են անում, ուզում ասեմ, մենք չպետք է տանք այդ հնարավորությունը, հերթական լծակը մեր վրա ճնշում գործադրելու համար։ Վստահ եմ, որ մենք որպես ազգանունակների պարտություն ունեցող ազգ, ավելի ճիշտ, վստահաբար կկարողանանք բոլոր այդ արատավոր երևույթների դեմ պայքարել մեր ուժերով, իհարկե դրանք կան, բայց նախ ուղղակի ասել կա թե չկա, դա էլ է շատ վտանգավոր, երբ որ դու ասում ես Հայաստանում կա կանանց նկատմամբ բռնություն և գրում ես դրա մասին ուղղված, ընթերցողը, ով որ կարդում է վերնագիրը, առաջին տպավորությունը որ ստեղծվում է, որ դա լուրջ ստատիստիկա է, ուրեմն Հայաստանում ահավոր մեծ ծավալի կա ընտանեկան բռնություն, այստեղ պետք է լինենք մենք մեր որակումների մեջ շատ զգույշ, եւ ոստիկանները, եւ ուսուցիչները, վստահաբար իմենք համաձայնում են, իրենք աշխատում են գետնի վրա, ոնց որ ասում են, դեպքերը լավ գիտեն, լավ ամեն դասարանում գիտեն, որ ընտանիքն է դժվար, որ ընտանիքում են երեխայի նկատմամբ բռնություն կիրառում, կնոջ նկատմամբ բռնություն կիրառում, բայց այդ խնդիրները մենք պետք է լուծենք առանց դրսից մեզ տեղադրվող գործիքակազմի, իրենց գործիքակազմը թող տանեն, փաթաթեն իրանց երկրներին վզին, այդքան է, շնորհակալություն։